2012 թվական, փետրվարի 11, Լոս Անջելես։ Համաշխարհային երաժշտության գլխավոր գիշերվան 54-րդ Գրեմի մրցանակաբաշխությանը մնում էր մեկ օր։ Համաշխարհային շոու բիզնեսը, երգիչներ, պրոդյուսերներ, բոլորը արդեն այստեղ էին, Beverly Hilton հյուրանոցում։ Բայց այս հավաքվածներից ոչ ոք կասկած անգամ չուներ, որ այդ օրերի գլխավոր լուրը հնչելու է ոչ թե բեմից, այլ Beverly Hilton հյուրանոցի 4-րդ հարկում գտնվող համարից։ 911 փրկարար ծառայությունը զանգ է ստանում։ Beverly Hilton հյուրանոցից պարամեդիկներ են խնդրում, ասելով, որ համարներից մեկում գտել են 48-ամյա կնոջ։ Նա անշնչացած է։ Մեկ ժամ հետո աշխարհը ցնցում է լուրը։ Whitney Houston-ը, 90-ականների լեգենդը ու ամենահնչեղ ձայնով երգչուհին, այլևս չկար։ Singer Whitney Houston, one of the greatest voices of our generation, CNN has gotten confirmation from a representative, has died. Ինչպես։ Ինչպես կինը, որ ուներ ամեն ինչ, աստվածային տաղանդ, միլիոններ, կարիերա, հայտնիություն, հայտնվեց մի հյուրանոցի սառը հատակի վրա։ Իսկ նրա կյանքում կային գաղտնիքներ, ու հենց այդ գաղտնիքները նրան բերեցին նմանատիպ ավարտի։ Շարունակությունը դիտեք YouTube-ի իմ ալիքում, լինկը bio-ում է։